Իմ հարցս ֆինտեխ ընկերություն որպես ընդլայնող դերի մասին է Armenian Card-ի։ Արդեն կոնկրետ քայլեր կան արված եւ ինչ ես պլանավորում։ Լսվում է հիմա։ Որպես ֆինտեխ ընկերություն Armenian Card-ը ընդլայնում է իր դերը։ Արդեն կոնկրետ քայլեր կան արված ընկերությունների հետ, համաշխարհային բանկի պլատֆորմին միանալու հետ, բացի այդ քայլերը, որոնք արված են 2026 թվականի սկզբից մինչև մայիս ներառյալ, ինչ եք եւս պլանավորում, ինչ քայլեր եք պլանավորում այդ ուղղությամբ, էլ ավելի ընդլայնելու դերը։ Ասպեկտն եք ներկայացնում արքայի, մենք որպես ենթակառուցվածք, որը ծառայում է առևտրային բանկերի կողմից իրենց հաճախորդներին վճարային ծառայություններ մատուցելու համար, մենք փորձում ենք լինել հնարավորինս ակտիվ, բաց, նորարար, որպեսզի այդ ծառայությունների, այդ նորարարությունները Հայաստան ներթափանցեն։ Մենք մաքսիմալ նպաստում ենք։ Դրանք մեր մշակումները ու մեր ֆիզիկական անձանց միջև հետագայում լինելու է նաև այլ տարբերակներով, լինելու է նաև անդրսահմանային, դեպի արտասահման կամ հակառակը, ընկերության ոնց որ երկրորդ համարով, պարտադիր երկրորդ համարով անընդհատությունից հետո դա նորարարություններն է, ինովացիաների ներդրումն է։ Մենք կարծում ենք, որ թիմը ունակ է, համբերատար իհարկե, շատ կարևոր ուշադրություն դարձնելով անվտանգությանը, որպեսզի այդ ծառայությունները չբերեն խոցելիությունների, մենք գնալու ենք առաջ, ավելի դրանք կարան լինեն բիոմետրիկ վճարումները, որոնց մշակումները արվում է, քննարկումները արվում է, այլ բազմաթիվ անվտանգության գծով այդտեղ էլ նորարարություններ կան, որոնք շատ երևացող չի հաճախորդների համար, բայց զեղծարարությունների կանխարգելման գծով մենք փորձում ենք բանկերին հնարավորություն տալ զեղծարարությունները կանխարգելել, քաղաքացիներին հնարավորություններ տալ, որպեսզի զեղծարարությունը հնարավոր կարգավորվեն։ Գիտեք, արհեստական բանականության տարբեր գործիքներ կան, որոնք հնարավորություն են տալիս դրանք անել ավելի լավը։ Մենք ամբողջությամբ բաց ենք, բայց ամեն դեպքում մի փոքր կոնսերվատիվ ենք գնում առաջ, որովհետև ամեն մի բան սկսելու, պրոդուկտը կյանքի կոչելուց առաջ մենք անպայման հարյուր հազարավոր թեստավորումներ ենք իրականացնում, այդ իմաստով գուցե արագությունը մեր այնպիսին չի, ինչպես փոքր ֆինտեքերինը, որոնք կարան ամիսը մեկ մի փոքր ծրագիր ներմուծեն։ Հավելեմ իրական պարոն Խաչատրյանի ասածին, որ կոնկրետ fraud monitoring-ի տեսանկյունից այս տարի ներդրվել է լրիվ նոր fraud monitoring համակարգը, որը այդ արհեստական բանականության գործիքակազմի վրա է հիմնավորված։ Հիմա արքա անդամ բանկերը ակտիվ արդեն միգրացիա են լինում նոր համակարգ, որը որ ավելի նոր ու օնլայնված հնարավորություններ ունի։ Մի փոքր կուզեմ ես կոմենտ անել։ Իրականում մենք բազմաթիվ լուծումներ տրամադրում ենք մեր անդամ բանկերին ֆինտեխի շրջանակներում, որոնք որ տեսանելի չեն, որ դրանք մշակվում են մեր ընկերության կողմից։ Որոշ արդեն լուծումներ ունենք հետաքրքիր, որոնց մասին իմ գործընկերները նույնպես տենց հուսափում ենք հիմա բաց ներկայացնելու, որոնք ավարտման փուլում արդեն բաց սիրուն գեղեցիկ կներկայացնենք եւ անակնկալը կմատուցենք թե մեր քաղաքացիների քարտապանների եւ թե տնտեսվարողների համար։ Դրանք անվերջ են։ Իրականում ծառայությունների թիվը, որը որ տեսանելի չի, 30-40-ն անցնում են, ինչ որ մենք տրամադրում ենք բանկերին։